Պատերազմի արդյունքների եւ դրա հետևանքով ստեղծված իրավիճակի շուրջ կզրուցենք ռազմական մեկնաբան Դավիթ Հարությունովի հետ։ Շնորհակալ եմ պարոն Հարությունով հրավերն ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը Մեդիամաքսին տված հարցազրույցի ժամանակ խոստովանել է, որ Հայաստանը պատրաստ չէ 5-րդ սերնդի սպառազինության կիրառմամբ պատերազմին։ Այստեղ հարց է առաջանում. Նման պատերազմ Ադրբեջանը կիրառեց դեռ 2016 թվականի ապրիլին։ Ինչու գրեթե 4.5 տարի անց էլ Հայաստանը անպատրաստ է նման ռազմական գործողություններին։ Այստեղ բազմաթիվ հարցեր կան իրականում, որտեղ նախ մի քիչ այդ սերնդափոխությունը պատերազմների ինքը պայմանական բան է իրականության մեջ, որտեղ կարող լինի մարտական գործողություններ, որտեղ կիրառվում են թե վերջին ոնց որ սերնդի տեխնիկա, թե նաև շատ պարզունակ բաներ, ասենք օրինակի համար Աֆղանստանը, որտեղ ամերիկան կա, որը շատ էֆեկտիվ ու նորաձև է ամեն ինչում, ու կա ասենք Տալիբանը, որը ամենաբազային պարտիզանական պատերազմ է վարում։ Ուզում ասեմ, իրականության մեջ ինքը հիմի շատ ընդունված է Հայաստանում դրա մասին խոսում, բայց ինքը մի քիչ տանում է, էլի շեղվում է ամենակենտրոնական հանդիպներից։ Այսինքն ասել, որ ադրբեջանական կողմը լիարժեք կիրառել է այդ այսպես կոչված պայմանական, ասենք նոր սերնդի պատերազմը, իր հնարավորությունները այդքան էլ իրականությանը չի համապատասխանում։ Այսինքն այնտեղ խնդիրը նրանում է, որ այդ լիարժեքորեն կարող են կիրառել մի քանի երկիր, էլի աշխարհում։ Իրանք կարողացել են կիրառել որոշ տարեր, որոնք հատուկ են նոր սերնդի մարտական գործողություններին, ավելի մեծ ծավալներով, քան հայկական կողմը։ Հայկական կողմը այդ հնարավորությունները քիչ են եղել ու չեմ ասի, որ ընդհանրապես չեն եղել, էլի, բայց մենք գալիորեն զիջել ենք իրաց։ Ինչ վերաբերում է 16 թվականի փորձին, նախ 16 թվականից մինչև հիմա Ադրբեջանը բավական լուրջ ճանապարհ է անցել։ Այսինքն իրանք ավելի կատարելագործել են իրանց հնարավորությունները։ 16 թվականին այն ինչ որ եղավ 20 թվին, ոնց որ սաղմնային բնույթ էր, էլի գրում ավելի փոքր էր ծավալներով։ Ու ամենակարևորը, իհարկե, այդ գործընթացը պիտի ավելի շուտ սկսվեր։ Այսինքն ինքը այդ սերնդափոխությունը, բանակի որակական ինչ որ ընթացքը, այսինքն այն մի իրավիճակից, որ զինված ուժերը անցնեն ուրիշ իրավիճակի, սերունդը փոխվի, իրանք հնարավորությունը որակապես ուրիշ ձև մարտական գործողությունները վարեն, մոտ 10 տարի է պետք առնվել։ Այսինքն դա երկար գործընթաց է։ Այսինքն դա էլի այն խնդիրն է, որի մասին արդեն ես եմ առիթունեցի ասել ու էլի մարդիկին ասել, որ պրոբլեմը շատ ավելի գլոբալ է, քան վերջի 2 տարին, նույնիսկ 4 տարին, ու նաև պատասխանատվությունն էլ ավելի գլոբալ է, դարապես վերնախավի հայկական վերաբերվում է։ Գործնականում ես կասեի, որ 10-15 տարվա կտրվածքով ավելի շուտ պիտի սկսվեր պատրաստվելը հայկական կողմից, ես նրան ինչ որ եղավ 20 թվականին։ Այսինքն իհարկե դա խնդիր է, որը վերաբերվում է պատասխանատվությանը քաղաքական ղեկավարության եւ ռազմական ղեկավարության վերջի առնվազն 10-15 տարվա, եթե ոչ ավել։ Դա էլի հարցա, որ պիտի հետաքնվի ու ոնց որ ավելի հստակ պարզվի, բայց հստակ է, որ երկար մեծ բան էլի ժամանակային առումով շատ ավելի մեծ։ Բնականաբար Հայաստանը զիջում է սպառազինության առումով Ադրբեջանին։ Հա, այստեղ ես նաև ասեմ, դուք հարցրիք ինչի է այդպես եղել։ Հիմնական պատճառը, որը եղել է, դա իհարկե տնտեսականն է։ Այսինքն հիմի այդ նոր տարերը, նոր տեխնոլոգիաների տարերը, այսինքն խոսքը ինչի մասին է գնում։ Տեղի է ունեցել որոշակի process 80-ականներին, որը ընդունված է անվանել ռազմական գործում հեղափոխություն։ Ու ինքը իր հետ բերել է որոշակի համակարգեր ռազմական տեխնիկայի, բարձր ճշգրտության, ավելի լայն հնարավորություններ գտնելու հետախուզության հետ կապված ու նաև նոր կապի միջոցներ։ Այդ ամեն ինչը փող արել։ Այսինքն հիմնական պատճառը իրականության մեջ տնտեսականն է, որը բերել է մեր այդպես համակարգային ու շատ լուրջ իրանց զիջելու, էլի ադրբեջանական կողմին։ Բայց նաև բաներ կան, որ նույնիսկ մեր այդ նեղ միջոցներով կարելի է էլի լուծել։ Առավելևս, որ հիմա մենք պարզում ենք, որ այնտեղ խնդիր է եղել բաների հետ, որոնք ընդհանրապես 5-րդ սերնդի այսպես կոչված պատերազմի հետ կապ չունեն, այսինքն չի եղել անձնական պաշտպանության միջոցներ, չի եղել քննապարկեր, չի եղել նույնիսկ խնդիր է եղել կապի միջոցների հետ այն ամենաբազային, այսինքն այդ հարցերը
էլի լուրջ հետաքննության հարց է, այսինքն ես օրինակ պատասխանները հստակի միջում եմ, էլի ոնց է դա ստացվել, այսինքն չի եղել այդ պաշարները, թե իրանք ինչ որ տեղ եղել են, բայց անկազմակերպվածության կամ ինչ-ինչ ուրիշ պատճառներով չեն հասցվել զինված ուժերին, դա էլի պիտի պետքա պարզվել, բայց էլ ասում եմ հիմնական պատճառը այն է, որ տնտեսական առումով Հայաստանը երկար ժամանակ Ադրբեջանի զիջել է, ու նաև բացի դրանից էլ ինքը նոր տեխնոլոգիաներ կիրառել է, ազդում է նաև մարտական գործողությունները վարելու վրա, դա էլ կարևոր գործոն է, այսինքն իրանք կիրառելով ինչ-որ համակարգեր սկսում էին ուրիշ ձևի պատերազմը վարել ավելի բարձր մակարդակով։ Երրորդ գործոնը ես կասեի, որ շատ կարևոր է, այդ դա էլի նաև ռուսաստանյան փորձագետներն են դրա մասին արդեն բավական երկար ժամանակ ասում, դա հաղթողի սինդրոմն է, այսինքն հայկական կողմը շատ դժվար էր գնում ինչ-որ փոփոխությունների զինված ուժերում, կար այդ մոտեցումը, որ Ռուսաստանից ամեն ինչ լավ է, որ մենք հաղթել ենք, կար թերագնահատում հակառակորդի հետ էլ ուժ խնդիր է, իմենտ որը ընկել ենք մյուս հակասության մեջ, գերագնահատել կա, այ այսինքն մի շարք պատճառներ կա էլի իրականության մեջ, որոնք բերել են իրավիճակի, որը եղավ էլի, այսինքն կար նաև այդ մոտեցումը, որ ինչ-որ բաներ հայկական կողմին պետք չի, որոնք պարզվեցին, որ շատ էֆեկտիվ են, դա համ սխալներ են, համ ինչ-որտեղ մոտեցումների հարց է, համ նաև կա, էլ ասում եմ, այդ մի քիչ այդպես գորոզ մոտեցում էլի հակառակորդին, այ հիմնականը դա է։ Հատկապես պարազինության մասին խոսելու ընթացքում շատ քննարկվեց, քննադատվեց Սու-30-ների ձեռքբերումը։ Այս հարցում ինչ խնդիրներ եք դուք տեսնում։ Դե էլի ինքը բարդային տեսակետից, ինքը սկզբունքանորեն ընդհանրապես ռազմաօդային ուժերը պետք է զարգացնեն։ Այսինքն հիմի օրինակ շատ ընդունված է ներքաղաքական այդ մեր բանավեճի շրջանակներում Հայաստանում հակադրել Սուերին ձեռքբերումը անօթաչումների։ Միջներ դա երկուսներ նույն բանն է իրականության մեջ, այսինքն երկու դեպքում էլ դա օթային խոցման միջոց է, դա էլի օթում գործող ռազմաօթային ուժերի տարը, այսինքն ինքը սկզբունքանորեն այդ ուղղությունը պետք է զարգացնել։ Սու-30-ի հետ կապված խնդիրը ինչու՞ն է կոնկրետ։ Նախ հնարավոր է, որ կարելի էր ձեռք բերել ավելի էժան տարբերակ ու նաև ավելի արագ ադապտացվող, այդ մի խնդիրն է, որտեղ ինքը ծանր մարտական ինքնաթիռա, որը դժվար էլի սպասարկման տեսակետից եւ այլն։ Երկրորդ խնդիրը իհարկե ժամանակայինն է, այսինքն այն պայմաններում, երբ որ արդեն պատերազմի փաստացի մեր դրանն էր, ձեռք բերել ինքնաթիռ, որը իր կիրառելը սովորելը պահանջում է 4-5 տարի, այդքան էլ երևի ճիշտ չէր։ Ու իհարկե շատ կարևոր հարց է կապված նրա հետ, որ եթե էլի ասում եմ կային խնդիրներ շատ բազային բաների հետ, նույն քնապարկերը, նույն անվտանգության, պաշտպանության միջոցները եւ այլն, բնականաբար պետք էր առաջ դալուծել, հետո տենց ամբիցիոս ծրագիր կիրառել, բայց միանշանակա, որ ինքը ընդհանրապես ժամանակակից պատերազմը ու ժամանակակից բանակը առանց ռազմաօդային ուժերի չեն կարող լինել, ու այն, որ Ադրբեջանը կիրառում էր մենակ անօթաչումներ, դա հետևանքն էր նրա, որ մենք չունեինք ընդհանրապես օթում խոցման միջոցներ, այսինքն եթե լինեին իրանց դեմ կանգնած լիներ ռազմաօդային ուժերը էֆեկտիվ, իրանք չեն կարողանա մենակ անօթաչումները կիրառելով բրձնել այդ խնդրից, իրանք էլ ստիպած կլինեին կոնվենցիոնալ կործանիչներ առնել ու ավելի շատ փողը դրա վրա ծախսել, էլի ուզում եմ ասեմ, Ադրբեջանի այդ փորձը, երբ որ ինքը անօթաչումներ կիրառելով մեծ արդյունք է ստացել, ինքը շատ լոկալ է ու հենց կապված է հայկական ողմի առանձնահատկությունների հետ։ Ես էլի միջամասում ասում նրա մասին, որ հիմի գնալով պարզվում է, որ հենց բուն վնասը, որը անօթաչումները հասցրել են, այդքան մեծ չի եղել, այսինքն ավելի հոգեբանական ճնշում է եղել զինված ուժերի վրա, մեր անձնակազմի վրա, քանզ դե հենց բուն այդ էֆեկտիվությունը, հրետանուց են շատ մեծ գործներ եղել ու այդտեղ անօթաչումները կատարել են ավելի հետաղուզական խնդիր, քանզ դե հարվածային։ Ինչ որ ոնց որ վերջնական ինչ որ մի հատ արդյունքի հետ եկանք, պետք է ասել են, որ ինքը Սու-30-ն առնելու ընդհանրապես մարտական ինքնաթիռ առնելը ճիշտ էր, դա պետք էր, բայց այն պայմաններում, որում մենք գտնվում էինք ու այն ֆինանսական հնարավորությունների տեսակետից, դա կարող է ժամանակավորեպ էր բավականին ուշացած էր ու կարող է պետք էր ինչ որ ավելի էժան ու պարզ լուծումներ փորձել գտնել, քան այն, որը գտնվել է, այո, այդ էլ է արդյունքը։ Պարոն Հարությունով, շատ փորձագետների կարծիքով զենքի ձեռքբերման շուկան պետք է փոխվի, այնընտրանքային ինչ շուկաների ուղղությամբ պետք է աշխատենք։ Բարդ խնդիրը ինչ տեսակետից, որ նախ իրականության մեջ խնդիրը հենց բուն տեխնիկայի մեջ չի եղել, այսինքն ինքը ենթատեքստը ոնց որ այդ հարցը բարձրացողների ներդրույթին ենա, որ այն որ ռուսական կողմն ա եղել մեր հիմնական գործընկերը, այդ իմաստով այդքան լավ չի ու պետք է ինչ-որ այլ ընտրանք գտնել։
Ստեղ նախ խնդիրն այն է, որ հայկական կողմի համար որոշ պարազմություններ կան, որոնք այլ ընտրանք չունի Ռուսաստանը որպես գնելու աղբյուր, այսինքն զրահատեխնիկան, հրետանին, նույն այդ մարտական ինքնաթիռները եւ այլն, իրանք եթե գնել օրինակ արևմտյան ինչ-որ երկրից, շատ թանկ է, որը Հայաստանը չի կարա դա իրան թույլ տալ այս բանը։ Երկրորդը, ընդհանուր ես ասեմ, նաեւ Ռուսաստանից էլ մեծ արձանիշով կարող ենք տալ, մեծածավալ եթե գնումների մասին է խոսքը գնում։ Երկրորդը, բավական բազմաթիվ չափանիշներ կան, տրամաչափ եւ այլն, որոնք արդեն հիմա մեր մոտ կիրառվում են սովետականից, սովետական տեխնիկայից հələ մնացած, ու եթե մենք առնենք օրինակ ենթադրենք ԱՄՆ-ից, մենք պիտի ցախ չափանիշների համակարգը փոխենք, սկսած, ասենք, կայանման տեղից, եթե օրինակ տանկի մասինա չէ խոսքը գնում, որտեղ չափսերով իրանք տարբերվում են, էլի, այսինքն պետք է այնտեղ մի հատ կապիտալ շինարարություն արվի, քանդվի այդ անգարները նորը կառուցվի։ Վերջնացրած էլ ասում եմ իր հրետանային համակարգի տրամաչափով, որ պետք է մենք գնենք զուտ իր համար նոր սպառազինություններ, էլի։ Դրա համար սինամը թերկել։ Դրա համար իրականության մեջ այդ այլընտրանքը գոյություն ունի որոշ տեսակների մեջ։ Այնտեղ մենակ այդ անօթաչուների խնդիրն է, որը ռուսական կողմը հայտնի է, որ հետ է, ավելի քան, ասենք, արևմտյան երկրները, բայց այստեղ էլ կարելի է բացի արևմուտքից, որտեղ էլի թանկ է ավելի, էլի իրանց մոտ գնելը, բացի այս կոնկրետ ԱՄՆ-ն օրինակի համար ինքը բավականին ժլատա ու դժվար է վաճառում անօթաչուների հետ կապված իր ամենաբարձր տեխնոլոգիաները։ Ու արդյունքում այնտեղ կարելի է փորձել ուշադրություն դարձնել Չինաստանի վրա, որը բավականին մեծ դեր է գնալով խաղում անվտանգությունների շուկայում, բայց ընդհանրապես նաև այս ամեն ինչում կա քաղաքական մի պահել, որտեղ իրականության մեջ պատերազմի արդյունքներում Ռուսաստանի ազդեցությունը շատ ավելի մեծացել է Հայաստանի վրա քաղաքական իմաստով։ Դրա համար ես շնորհակալ չեմ կարծում, որ Հայաստանը ռեսուրս ունի հիմի դնի խնդիր ինչ-որ ուրիշ երկրից գնել եւ այլն, բացի ես չեմ ասում նրա մասին, որ դա տեսական է լուրջ խնդիր, դա որտեղ այդ ռեսուրսը էլի չկա, որտեղ պետք է նաեւ պատերազմի արդյունքում եղած կորուստները նեյտրալիզացնել, չեզոքացնել եւ այլն, այսինքն շատ մեծ գնումների մասին է էլի խոսքը գնում։ Ու էլի կրկնում եմ, այսինքն պատերազմը ինքը ցույց չտվեց, որ X երկրի տեխնիկան վատնա։ Ինքը ցույց տվեց, որ նախ մենք ենք այդ տեխնիկան ոչ հաջող ճիշտ կիրառել։ Երկրորդը, այդ տեխնիկան, որը մեր մոտ եղել է, ինքը նույնիսկ X երկրից չի գնված եղել, ինքը գնված է մեզ մնացել է մի մեծ մասը իր սովետական միությունից, այսինքն նույն Ադրբեջանը, եթե նայեք, ինքը գնում էր հենց Ռուսաստանից արդեն նոր արտադրած հենց ռուսական տեխնիկա։ Հիմնականում Ադրբեջանը մեր դեմ կրվել է ցամաքային տեխնիկան, եթե վերցնենք ռուսական տեխնիկա։ Այսինքն էլի չի կարելի ասել, էլի որ դի ընդհանրալի X երկրի իր մոտ վատ է, այսինքն խնդիրը լրիվ ուրիշտեղ է։ Այնտեղ մենակ այդ անօթաչուների սեգմենտը կա, որը պետք է ինչ-որ այլ ընտրանքներ գտնել բացի Իսրայելից, որտեղ Իսրայելը արդեն պարզա, որ Ադրբեջանի գործընկերն է նաև քաղաքական իմաստով, այսինքն չեն կարա, էլի մենք իրանց էլ դիմենք, որ գնանք, դա ուղղակի վտանգավորել է ամենը մեզ համար։ Բայց բացի անօթաչուներից մնացած այդ ուղությունները բոլոր իրականության մեջ այն ինչ որ մեր մոտ հիմնական կորիզը եղել է, այնտեղ խնդիրը եղել է ոչ թե երկիրը, որից մենք առել ենք, այլն որ հաճախ եղել է հին չարդիականացված, ու նույնիսկ այն դեպքերում, որ պետք էր փոխված լինի, չի փոխված եղել, այսինքն կոնկրետ օրինակ շատ լուրջ խնդիր էր պակասորդ կար ակատանկային միջոցների, որոնք էլի հիմնականում սովետական միությունից էլի մնացած, այլ քիչ եղել են համակարգերը, որոնք Ռուսաստանից նոր են ու գնվել են այս շրջանում։ Դրա համար ուզում եմ ասեմ, ինքը իրականության մեջ խնդիրը չի դրված, որ անպայման պետք է փոխել աղբյուրը զեն գնելու, այլ ասում նախ ոչ էլ կարանք հիմա էլ արդեն, բայց մինչև հետ էլ համ օբյեկտիվ պատճառներով դա պետք չէր անել։ Համել հարցը դրանում չի, այսինքն պատերազմը այդքան դրա մասին չէ, արդյունքները ինչքան ուրիշ խնդիրներ վերան։ Պատերազմի ընթացքում նաև հիմա շատ է քննարկվում այն հարցը, թե արդյոք Ռուսաստանը ի վերջո աջակցեց ռազմավարական դաշնակից Հայաստանին, թե ոչ։ Դե էլի նաև աջակցելու մասին ինչ ենք հասկանում, եթե խոսում ենք, որտեղ եթե խոսքը գնում էր անմիջական միջամտության մասին, ես բազմիցս տարբեր ժամանակ ասել եմ դրա մասին, Հայաստանում միշտ չի ընկալվել Ռուսաստանի պարտավորվածությունները Հայաստանի հանդեպ այն պայմանագրով, որոնք չեն ենթադրել, որ իրենք պետք է Ղարաբաղում կրվեն մեր տեղը երբեք։ Խոսքը գնացել է նրա մասին, որ եղել է համակարգ ռազմավարական մեր անվտանգության, ասենց է բաժանված եղել։ Եթե Թուրքիան հարձակվում է Հայաստանի վրա, մեծածավալ հարձակում է տեղի ունենում, Ռուսաստանը մեզ պաշտպանում է։ Ղարաբաղում զբաղվում են Հայաստանի զինված ուժերը, Հայաստանի ու Արցախի պաշտպանության բանակը։
Այսինքն, սենց թե նենց ես չգիտեմ երբևից է իրավիճակ, որ ենթադրվել է, որ ռուսական կողմը պիտի իր ազինված ուժերը ուղարկի, որ Հայաստանի համար, հայկական կողմի համար Լեռնային Ղարաբաղում կռվել։ Հայաստանում չեն հաշվի առել երբեք, որ Ադրբեջանը նույնպես ռազմավարական գործընկեր է Ռուսաստանի համար, որ ինչ որտեղ տնտեսական առումով, էներգետիկ առումով ավելի կարևոր է նույնիսկ Հայաստանից։ Այսինքն ինչ որ բաներ կար, որոնք Հայաստանում ակնկալում էին Ռուսաստանից, բայց ինքը Ռուսաստանը երբեք նման վստահություններ, հավաստիացումներ չի արել։ Այսինքն այդ մենք ուղղակի մեզ համար ենք էլի որոշ է տես բան։ Օրինակ ինչ էր ակնկալում Հայաստանը Ռուսաստանից։ Ես չգիտեմ քաղաքական ղեկավարությունը ինչ էր ակնկալում, բայց ես ասել եմ քաղաքագիտական, փորձագիտական ու նաև լրագրողական շրջանակներում կար այդպես տրամադրությունը, որ մեզ պետք է գան օգնեն իրան Ղարաբաղում կռվել։ Դժվար դրան երբեք չեն խոստած։ Ոչ մի պայմանագրում նման բան չի գրած, ես ասում եմ սա այդ պայմանագրերի համակարգը, որը կա, ինքը ուղղված է եղել զուտ Թուրքիայից պաշտպանելու վրա։ Ստե երկրորդ մի հատ հանդիր կա, արդեն կապված նրա հետ, որի վերաբերյալ տեղեկատվություն մենք չունենք։ Այդ դրա հետ մեկտեղ ինչ որ ես ասացի, դա չէր բացառում իրանց կողմից աջակցությունը տեխնիկայով, պայեստամասերով, զինամթերքով եւ այլն եւ այլն եւ այլն։ Մենք հիմա գիտենք, որ որոշ բավականի կարևոր համակարգեր իրանք տրամադրել են Հայաստանին, այսինքն հենց Մովսես Հակոբյանի հետ հայտնի մամուլի ասուլիսի ժամանակ դրա մասին ասվել է։ Բայց ծավալները այդ աջակցության ու իր ժամանակագրությունը, այսինքն եղելա դա առաջին բանից պատերազմի կեսից վերջից, մնում են անհայտ։ Այսինքն այստեղ այդ հարցին պատասխանելու համար մենք որոշակի տեղեկատվության հանդիպում ունենք։ Այսինքն եղելա դա հենց առաջին բանից պատերազմի այդ աջակցությունը, ոնց հայկական կողմը դիմել, թե չէ, այդ հարցերը, որոնց մասին ինֆորմացիա չկա։ Մենք հստակ գիտենք, որ ինչ որ աջակցություն ռազմատեխնիկական եղել է պատերազմի ընթացքում, դելի ասեմ նույն Մովսես Հակոբյանի հայտարարությունը, որը չի երկվել ոչ մի ձև, բայց իր ծավալները ու էֆեկտիվությունը եւ այլն մնում են արցիտակի արկի։ Այսինքն այդ դրա մասին ուղղակի տեղեկատվություն չկա։ Դրա համար եթե ոնց որ ամփոփենք, այստեղ բոլոր երկու մակարդակ կա, այն ինչ որ որոշ հասարակական շրջանակներ ակնկալում են Ռուսաստանից, որ անմիջական միջամտություն կլինի, դա սխալ էր ակնկալել, իրանք էլ ասում երբևիցե նման բան չեն էլ խոստացել, այդ մենք ինքներս մեզանով որոշել ենք։ Հա, ցանկալի կլներ, եթե տենց հարաբերություն ունենալ, բայց իրականությունը տենց չի եղել։ Ինչ վերաբերում է ռազմատեխնիկականին, մենք գիտենք, որ եղել է օգնություն, բայց այն ասում անհայտ են ծավալները ու շատ կարևոր է ժամանակագրությունը, այսինքն օրինակ եթե դա վերջի փուլում է եղել մարտական գործողությունների, բազմաբար ական էֆեկտիվ չի եղել, որտեղ արդեն հայկական կողմը լուրջ գործուններ էր գրել այդ փուլում։ Դրա համար այդ միջև վերջնական ոնց որ այդ հարցի պատասխանը ուղղակի տեղեկատվություն չունենք, որ հստակ ասենք, էլի ոնց է եղել։ Անդրադառնանք նաև պատերազմի ամենացավոտ կետերից մեկին՝ ռազմագերիների խնդրին։ Վերջին օրերին եւս ինք ռազմագերի վերադարձավ Հայաստան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մոսկովյան հանդիպան ժամանակ հայտարարեց, որ չի հաջողվել լուծել գերիների վերադարձը։ Ձեր կարծիքով Ադրբեջանը ինչու է ձգձգում գերիների վերադարձը։ Դե այդ երևի ինչ որտեղ բնական է, որտեղ դա լծակ է Հայաստանի վրա ազդելու համար։ Այսինքն պարզապես որ իրենք ամեն ինչ կանեն, որ լծակը ձեռներից չկորցնեն։ Լծակը թե ներքաղաքական առումով, թե արդեն ասվել է դրա մասին, որ ճնշում է գործադրվում, որ վախ առաջանա բանակում ընդհանրապես ծառայելուց Հայաստանում, հետո ուրիշ խնդիր էլ կա իրականության մեջ, իրանց վրա լծակները չկա ազդելու։ Այսինքն եթե մենք չունենք հնարավորություն իրանց պարտադրենք ինչ որ բան, պարզապես որ իրանք հնարավորությունս կձգձգեն դա անելը, այսինքն իրանք էլ ոչ մի ցանկություն չունեն հայկական համապայմաններ առաջադրելու համար։ Տարբեր հարցերով համար, այսինքն զուտ ուղղակի նույնիսկ իրանք կարող ինչ-որ հնարավորություն չունեն, հնարավոր է տենցը լինի։ Այսինքն եթե իրանք ոչ մի բարի կամ քաղաքական կողմի հանդեպ չունեն, այդ պարզավոր տենց է, այդ պայմաններում եթե մենք ոչ մի ձև իրանք չենք կարող պարտադրենք, որ իրանք հանձնեն, այն բնականա, որ իրանք կձգձգեն։ Այսինքն դա ցավոք սրտի այդ մեր ողբերգական հետ պատերազմական այդ մեր պարտության հետևանքներն են, էլի իրանք ոնց որ մեկը մյուսից դուս է գալ, էլի Հայաստանը լինելով շատ ավելի թույլ հիմա ու ոչ մի ձև չկանալով ճնշել Ադրբեջանի վրա, ցավոք սրտի շատ կանխատեսել էր, որ իրանք այդ պիտի ձգձգեն։ Այսինքն հիմա իրականում ես չեմ հասկանում, ռեալ ճնշումը իրանք զորա մենակ ռուսական կողմից է, էլի իրականացնում։ Էլ ասում իրանք այդտեղ կարան փորձեն լուծել հարցեր, թե ներքաղաքական առումով Հայաստանի վրա ազդելու, թե հետագայում ինչ որ մարտավարական հարցեր լուծելու համար, թե ընդհանրապես ճնշում հասարակության վրա ազդելու գործադրելու։ Այդ է։
Վերջին շրջանում Արցախում ծառայող զինծառայողների ծնողները պարբերաբար բողոքի ակցիաներ են անցկացնում, պահանջելով, որ իրենց որդիները չծառայեն Արցախում և վերադառնան Հայաստան, հայաստանյան զորամասերում ծառայեն։ Պարոն Հարությունով, ինչ ռիսկեր կան։ Դա երևի դա ավելի գլոբալ խնդրի մաս է, որը կապված ալնելու նրա հետ, որ ինձ թվում է բավականին բարդանալու է զորակոչը մոտակա շրջանում, ինչի որտեղ կա համորոշակի շոկ հասարակության մեջ նրանց ինչ-որ տեղ ունեցավ ու իհարկե վստահության շատ լուրջ անկում հասարակության կողմից զինված ուժերի հանդեպ, պետական սիստեմի հանդեպ ընդհանրապես։ Այսինքն այդ պայմաններում արդեն կանխատեսվում է հիմա, որ թե արտագաղթը երևի թե ակտիվանա ու նաև մարդիկ էլ ավելի ակտիվ կսկսեն խուսափել ծառայությունից և այլն, այն ինչ որ բանկանի երկար ժամանակ չի եղել, էլի։ Դրա համար դա ինձ որ հարցնեք, ավելի գլոբալ խնդրի մի մաս է, որը կապված է նրա հետ, որ ընդհանրապես զինված ուժերը ինչ տեսք ունենան ու ինչի համար կլինեն կոպիտ ասած, այսինքն ինչ խնդիրներ պիտի լուծեն, էլի, որովհետև տեսնես բազային մենք գիտենք, որ հա պիտի սահմանները պաշտպանեն եւ այլն, բայց շատ ավելի կոնկրետ պիտի դա լինի։ Դրանից ակնհայտ լինելու իրանց քանակը, իրանց կարիքը զորակոչիկների ու նաեւ իրանց այդ համակարգը համալրման։ Հիմա այս պահին այն եղած համակարգը լուրջ ճգնաժամի մեջ է, այդ միանշանակա ու երևի թե գնալով այդ խնդիրը ավելի խորանա, էլի։ Դրա համար ապագայում ինչ ձևի է ցախ կլինի, ոնց պիտի այդ բարը փոխվի եւ այլն, դա արդեն քաղաքական որոշման հարց է։ Ես նաեւ ասեմ, որ ձեր կողմից մի քանի տեղ այդ հարցերը որ հնչեցին, տեխնիկայի հետ կապված եւ այլն, իրանք նաեւ դրա հետ էլի կապված են, այսինքն ինչի համար է լինելու բանակը, ինչ խնդիր է ինքը լուծելու, դրանից կախված նաեւ որոշվելու է ինչ տեխնիկա է գնվելու, ումից է գնվելու եւ այլն։ Նույն դրա հետ կապված լուծվելու է հարցը համալրման, այսինքն ինչպես է այդ զորակոչը իրականացվելու, ինչ ծավալներում եւ այլն, որտեղ օրինակ մի կա տես դրամատուրգություններ արդեն, չեմ ասում էլ ճիշտ է դա սխալը, որ լինի ավելի փոքր բանակ, ավելի դեպի պրոֆեսիոնալ, տան ավելի ինչ-որ լոկալ խնդիրներ լուծելու, քանի որ փաստացի հիմի անվտանգությունը ռազմական Հայաստանի ու Ռուսաստանն էլի ապահովում, ոչ թե Հայաստանը ինքնուրույն։ Այ ուզեմ ասեմ, ինքը այդ խնդիրը, որը հետևանքն է ռազմական գործողություններում պարտության, այդ դիմադրության էլի Արցախում ծառայելու եւ այլն, ինքը մասը ավելի գլոբալ խնդրի, ընդհանրապես զինված ուժերի ապագա տեսքի ու համալրման համակարգի։ Ու նաև կոնկրետ Արցախի հետ կապված ես ասեմ, որ այնտեղ բազմաթիվ անհասկանալի հարցեր կան, ընդհանրապես ոնց է լինելու այդ ցավը, որովհետև մինչև այդ եղել է փաստացի միասնական համակարգ Հայաստանում ու Ղարաբաղում զինված ուժերի, հիմի փաստորեն դա ինչ-որ ձեր քանդվել է արդեն այդ համակարգը, այսինքն մենք այդտեղ բազմաթիվ հարցերի պատասխաններ չունենք, որն է ռուսական կողմի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղում եղած զինված ուժերի վերաբերյալ իրանց ապագայի եւ այլն, հələ որ անհասկանալի է դա։ Փաստացի մենք հիմա տեսնում ենք, որ Արցախի ղեկավարությունը իր վերահսկողության տակ է վերցնում այն ուժերը, որը այնտեղ կա։ Այսինքն այդ մոդելն էլ, որը մինչև դա եղել է, որ եղել է Հայաստանի զինված ուժերի պաշտպանության բանակ, բայց փաստացի դա միասնական մարմին է եղել, ինքն էլ նաև փոփոխվում է։ Նաև դրա հետ կապված ինչ-որ փոփոխություններ ես ենթադրում եմ, որ կլինեն այդ խնդրի մեջ Հայաստանում, Հայաստանի բնակիչների այնտեղ ծառայելու հետ կապված։ Այսինքն այս պահին դժվար է հալել, որ ինչ-որ բան ասել հստակ, բայց այն, որ բազմաթիվ խնդիրներ եւ ռիսկեր կան ու դա հետևանքն է այն ճգնաժամի, որում մեր ռազմական համակարգը հայտնվել ապարտությունից հետո, դա նշանակ է։ Պարոն Հարությունով շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։